Quiero
մեզ, բացասնեք մեր ձայները դեպի երկինք, երբեք մեր Աստծուն, հալելույա։ Ես խնդրում եմ, որպես դու ինձ հիմա կանգնես ոտքի նրա առաջ եւ քո սրտի բոլոր ավարտը բացասնես դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Հալելույա, եւ քո աղոթքը տեսող, բացասնեմ նրան հավատքով, հալելույա, որտեղ նա կա, նա այստեղ, նա մեր հետ է, հալելույա, եւ նա լսում է մեզ։ Փառքես Տեր, շնորհակալ ենք այսօրվա համար, որ դու հնարավորություն ես տալիս կանգնելու քո առաջ, Տեր ջան, կանգնելու քո սրտության մեջ եւ բացասնելու ձայները մեր։ Խնդրում եմ Հայր, որպեսզի այսօր օգնես մեր երկիրը, Արցախը, Տեր ջան, օրհնիր ամեն մեկին Տեր իմ Աստված եւ քո զորությամբ լցրա, Տեր ջան, թող քո սուրբ հոգին այսօր Տեր թափի ամեն մեկի վրա, որպեսզի նրանք լինեն լցված քո զորությամբ եւ քո սուրբ հոգու կրակով, Տեր ջան։ Ես խնդրում եմ Տեր իմ Աստված, այսօր ամեն մեկի համար, որ այսօր բացել այս սիրտը քո համար, Տեր ջան։ Ես խնդրում եմ ամեն մեկի համար, որ այսօր Տեր հավատում է, հալելույա։ Ես խնդրում եմ, որպեսզի դու Տեր իմ Աստված ուժեղ զորություն տաս ամեն մեկին, Տեր ջան, որ դու պահես այսօր մեր երկիրը եւ Արցախը, Տեր ջան, որ դու վերցնես քո սուրբ ձեռքերի մեջ այս ժամանակը, Տեր ջան, եւ կանչացնես այս պատերազմը, Տեր, վերջ տաս դրան, Տեր ջան։ Դու կարող ես Տեր իմ Աստված, որտեղ այսօր օրն է, Տեր, որ դու լինես փառավորված բազգի մեջ, Տեր ջան, քո երկրի մեջ, որտեղ Հայաստանն Արցախը քոնն է, Տեր, եւ այսօր մենք կանգնած ենք քո առաջ, Տեր, մեր խնդրվածքն ենք բերում հավատքով, Տեր ջան, որ դու կնայես այս իրավիճակին եւ պատասխան կտաս, Տեր ջան։ Ես հավատում եմ եւ փափագում եմ տեսնել քո բառը։ Ես փափագում եմ տեսնել Տեր իմ Աստված այն ինչին մենք որ հավատացել ենք, Տեր, չէ՞ որ դա ասել ես հավատքը չտեսնված բաների ապացույցն է։ Եվ մենք հավատում ենք, որ այս պատերազմը կվերջանա, Տեր ջան։ Հավատում ենք, որ ամեն բան կլինի Տեր իմ Աստված, ի օգուտ քեզ, Տեր ջան, որ քո կամքը կկատարվի, որը բարին է, հաճելին ու կատարյալ, որ կքանդվի սատանայի ամեն ծրագրերը, Տեր ջան, եւ այդ դիվական ուժերը, որոնք այսօր հարձակվել են մեր երկրի վրա, կլինեն պարտված քո սուրբ անունով, Տեր ջան, որ նրանք հետ շփոթվեն մեր սահմաններից եւ այլևս սատանան չի կարայի մուտք ունենալ Հայաստան եւ Արցախ։ Եվ այս ամենը կտեսնեն ամբողջ աշխարհը, Տեր, որտեղ միակ փրկությունը քեզանից է, որտեղ մենք ամբողջ մեր հույսը դրել ենք քո վրա։ Իսկ քո խոսքն ասում է, Տեր, ով որ հուսա, նա չի հուսախաբվի։ Եվ ես համատում եմ այսօր օրն է, որ մենք, Տեր, որպես քո զավակներ, կանգնենք հավատքով, Տեր, կանգնենք զորությամբ քո, Տեր ջան, կանգնենք քո խոսքով, Տեր ջան, եւ հրճակենք ու դավանենք այն հաղթանակը, որ դու կտաս մեր երկրի եւ Արցախին, Տեր ջան։ Թող փառավորվի քո անունը, Հիսուս ջան, եւ ես խնդրում եմ Տեր իմ Աստված, որ այս ամենը, Տեր, շուտ վերջանա, Տեր ջան, քո կամքով, Տեր ջան, որտեղ քո կամքն է, որ ամեն բան ավարտվի, Տեր ջան, ավարտվի այս պատերազմը, Հիսուսի անունով, որտեղ մենք քանդում ենք այսօր այն բոլոր ծրագրերը, որոնք սատանան ուղղել է մեր երկրի դեմ։ Հիսուսի անունով թող լինենք կանգնած եւ որպես եկեղեցի մենք այսօր մեր ձայնն ենք բարձրացնում քեզ, Տեր ջան, որտեղ սա քո մարմինն է, Տեր ջան։ Իսկ դու ասել ես, եթե քո մարմինի մի անդամը ցավում, ամբողջ մարմինն է ցավում, Տեր ջան։ Այո, այսօր Տեր մեր մարմինը ցավում է։ Այսօր մենք Տեր իմ Աստված ցավում ենք, Տեր, ցավում ենք մեր զինվորների համար, Տեր։ Մեր սրտերը լացում են, Տեր իմ Աստված, եւ դու այդ ամենը տեսնում ես, Տեր ջան։ Դու տեսնում ես, Հիսուս ջան, եւ ես հավատում եմ, որ դու ուրախացնես մեզ, որտեղ մենք հույս ունենք, որ ոչ թե միայն այս կյանքը ունենք, Տեր, այլ ունենք հավիտենական կյանք քո ձեռքերի մեջ, Հիսուս ջան, քո ձեռքերի մեջ, Տեր, վերցրա մեր երկիրը եւ խոսք ասա, Տեր, եւ այս ամենը կփոխվի դեպի բարին, Տեր ջան, որ չարը կտեսնի, որ քո ժողովուրդը չի նվազում, որ քո ժողովուրդը կանգնած այսօր հավատքով, նա պետք է տեսնի քո եկեղեցու զորությունը, որը հակած է քեզնից, Տեր ջան, եւ այսօր օրն է, Տեր Աստված, որ դու լինես փառավորված, Տեր Աստված, ես գիտեմ, որ դու պատասխան տալու ես, եւ արդեն իսկ տվել ես պատասխանը, Տեր ջան, դու ասել ես, որ քո ծածկոցի տակ կվերցնես, Տեր, քո հոնին են քո, որ չարը չի մոտենա, Տեր իմ Աստված, եւ ես հավատում եմ, Տեր, որ այս ամեն ինչ որ կատարվում է, Տեր, սա մեզ սթափեցնող
ժամանակներ են տեր ջան, որ քո ժողովուրդը սթափի եւ ամուր կանգնի այն ժայռի վրա, որ դու ես տեր ջան, եւ հրճակի քո խոսքը Հիսուս ջան, մենք այսօր կանգնած ենք քո առաջ տեր, որտեղ դու ասել ես, որտեղ 2-3 կդավատվեն, ես այնտեղ եմ նրանց հետ, եւ դու մեր հետ ես հիմա Հիսուս ջան, եւ ես գիտեմ տեր ջան, որ դու ամեն բան լսում ես տեր ջան, դու ամեն բան տեսնում ես, որտեղ սրտեր եւ իրականներ կնող Աստված դու ես եւ այսօր օրնա տեր, այսօր օրնա, որ դու լինես փառավորված Հիսուս ջան, քո եկեղեցիներում տեր ջան, քո զավակների սրտերում, հալելույա, եւ մենք փառքը տալիս ենք քեզ Հիսուս ջան, ողջ փառքը քոնն է Հիսուս ջան, որտեղ դու արժանի ես տեր, արժանի ես վերջնում ողջ փառքը, եւ մենք տեր Աստված հետադարձ ճանապարհ չունենք, մենք ունենք միայն հաղթանակ քեզանով տեր ջան, դու ես հաղթանակ մարգել ու Աստվածը, եւ մենք տեսնում ենք շատ դերերում տեր, որ երբ որ քո ժողովուրդը խոնարհվում էր պարչել, նրանք հաղթում էին տեր, որտեղ վստահում էին քեզ, որտեղ դու ես մեր թագավորը տեր, դու ես մեր արքան, դու ես մեր Տերն ու Փրկիչը Հիսուս, հալելույա։ Եվ դու այսօր այստեղ ես տեր, մեզ հետ, որպես մեզ ուժ տաս եւ զորացնես տեր ջան, որ այս պատերազմի ժամանակ Տեր Աստված մենք մինենք կանգնում տեր, քո խոսքի մեջ տեր ջան, քո սուրբ ու քո լծված։ Եվ ես հավատում եմ, որ եկել է ժամանակը Տեր Աստված, որ ամեն բան փոխվի դեպի բարի տեր ջան, դեպի բարի։ Օրհնիր քո ժողովրդին տեր ջան, օրհնիր։ Խնդրում եմ քեզ Տեր Աստված, Սուրբ Հոգի ջան, ամեն մեկին լցրավ քո տեր ջան։ Թող ամեն մեկը լինի լցված քեզանով Տեր Աստված, որտեղ այս կյանքը խոտի պես է Տեր լինի։ Դու ասել ես Տեր, որ այստեղ ապրելով Տեր Աստված, ծնվենք մի կողմանան մարդիկ, բայց դու մեզ կյանք ու ամենին Տեր, դու տվել ես մեզ հավիտենական կյանքի հույսը, որ մենք քո հետ թագավորենք երկնքում Տեր ջան, հավատարիմ լինելով այստեղ, կատարելով քո կամքը Տեր ջան, որտեղ դու ես միակ Աստվածը, որ կյանք ես մաքրում Տեր ջան, որտեղ մահը մեր վրա իշխանություն չունի Տեր Աստված։ Մենք չենք մահանա դարձենք Տեր, որտեղ հավատում ենք հավիտենական կյանքին, որ դու տանես ես Հիսուս ջան։ Եվ դա մխիթարում է մեր սրտերը, որտեղ մենք հավատում ենք, որ կյանք կա Տեր քեզանից մեզ տրված։ Հալելույա։ Ես խնդրում եմ Տեր, որ մխիթարես ամեն մեկին Տեր, ամեն մեկին Տեր, ամեն մի մոր Տեր, սիրտը մխիթարիր Տեր, ես հավատում եմ, որ դու դա ժամանակ է, եւ մենք Տեր կհանդիպենք երկնքում, մեր սիրելիների հետ Տեր ջան, եւ այդ հավատն է, որ մեզ ուժատալի Տեր Աստված եւ ուրախություն մեր սրտերին, որտեղ մենք երբեք չենք հուսահատվելու Տեր ջան, որտեղ դու ես ասել Տեր, որ դու եկել ես կյանք տալու եւ ավելի տալու, եւ ավելի կյանքը քո մոտ է Տեր երկնքում, հալելույա, որտեղ երկինքն ու երկինքը կանցնեն, բայց քո խոսքից մի նշուն անգամ չի անցնի, մինչեւ որ չկատարվի Հիսուս ջան։ Ես խնդրում եմ ամեն մեկի համար Տեր, որպեսզի ամեն մեկ այսօր ավելի Տեր Աստված մոտենա քեզ Հիսուս ջան։ Եվ այսօր մենք մեր համարքն ենք ներդնում այստեղ Տեր ջան, որտեղ դու իշխանություն ես տվել մեզ Հիսուս, դու երկնքից իշխանություն ես տվել մեզ Տեր Աստված, քանդելու սատանայի բոլոր ծրագրերը։ Հիսուսի զորավոր անունով Տեր Աստված, ես խնդրում եմ Սուրբ Հոգի ջան, որ դիպչես ամեն մեկին Տեր ջան, ամեն մեկին լցնես քո հոգով Տեր։ Դու ցույց ես տալիս Տեր մեր ապագան, եւ մենք գիտենք, որ ունենք ապագա, մենք գիտենք Տեր Աստված, որ դու պատրաստել ես մի տեղ Տեր, որտեղ մենք ապրենք քո հավիտյան Հիսուս ջան։ Ես քեզ փառք եմ տալիս Տեր, թող քո անունը լինի փառավորված Հիսուս ջան, այսօր եւ հավիտյան, հալելույա, ամեն։ Փառք Հիսուսին, սիրելիներս, փառք Հիսուսին։ Գիտեք, շատ ժամանակ ես վերջի ժամանակն ու շատ եմ մտածում ես իրավիճակի համար, գիտեք, մի բան, որ ես տեսնում եմ Աստված չի լռում։ Շատերը այսօր կարծում են, որ Աստված լռում է, բայց Աստված չի լռում, որտեղ Աստված մեր հետ է, նա եղել է մեր հետ, կա մեր հետ ու կլինի հավիտյան, հալելույա։ Դրա համար այսօր առավոտյան հաղորդի ժամանակ որ ասես մի տես կլռեմ,
Միթե ես կլվեմ։ Թե որ ես միշտ ասել եմ, որ իմ եկեղեցին իրանություն իրարել, որ իմ եկեղեցին պետական ունի, իմ մարմինը պետական գնաց ունի, հալելույա, հավատքով ամրացված, զորացած։ Եվ գիտեք սիրելիներ, շատ ժամանակ, երբ որ մենք տեսնում ենք ինչ է կատարվում մեր շուրջը, մեր ներսը խառնում է իրար։ Բայց երբ որ Տիրոջ խոսքն է գալի, այդ ամենը բերում է հավասարակշռության, եւ մենք Աստծո խոսքի վրա հիմնված կարողանում ենք դուրս գալ այս ամեն իրավիճակներից, հալելույա։ Այո, այսօր Աստված մեր հետ է։ Այո, Աստված ամեն բան գիտի։ Այո, Աստված հետևում է։ Եվ առանց նրա ոչինչ չի գիտի։ Եվ ես հավատում եմ տան բաներ, որոնք որ այսօր պետք է Աստծո ժողովուրդը անում։ Դա հավատարմությունն է Աստված, հավատարմությունն է դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Որ մենք պետք է մինչև վերջ պահենք այն ամեն ինչ, որ Տերը ժամանակին խոսացել է իր մարգարեների միջոցով, իր առաքյալների միջոցով եւ իր ծառաների միջոցով։ Հալելույա։ Գիտեք շատ ժամանակ ես շարունակել խաղաղության մեջ, բայց երբ որ դարձա պատերազմները, ժողովուրդը խառնում են իրար։ Եվ այսօր շատ կարևոր է, որ մենք կարողանանք պահենք այն խաղաղությունը, որը Տերն ա տվել։ Որովհետև երբ որ ժողովուրդը իր աշակերտները շփոթված նստած են եւ ամեն բան խառնված է, Հիսուսը եկավ եւ կանգնեց նրանց մեջ ու ասեց խաղաղություն ձեզ։ Գիտես, այսօր շատերը մտածում են ինչ խաղաղություն, որովհետև 4 կողմը պատերազմ է, չգիտենք թե վերջը ինչ անելու, ես ձեզ ասեմ վերջը լինելու է Աստծո հաղթանակը։ Եվ Սատանան չի պարտվել։ Մինչև այն ժամանակը, մինչև նա եկեղեցին չկանգնի սիրո, հավատարմության եւ հավատքի մեջ, հալելույա։ Դրա համար շատ կարևոր է հավատալ, որ Աստծո է մենք հաղթելու, հալելույա։ Եվ Աստված տալի այդ հաղթանակը մեր ժողովրդին, որտեղ մեր ժողովրդի միջոցով ինքն ունի ծրագիր։ Փառք Հիսուսին։ Եվ այդ ծրագիրը իրականացնելու համար իրանք պետք են հավատալին հզոր մարդիկ, ովքեր այսօր կանգնած են եւ լսում են Աստծուն եւ Աստծո հոգով առաջնորդում են։ Փառք Հիսուսին։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք այսօր առաջնորդություն հոգով եւ նայենք այն ամենին, ինչ որ կատարվում է մեր շուրջը եւ հավատանք, որ Աստված կկարճացնի, Աստված կվերջացնի այս պատերազմը եւ պատերազմից հետո կբարձրացնի մի հզոր բանակ, որ ամբողջ աշխարհում կգնա եւ կավետարանի Աստծո խոսքը, հալելույա։ Որտեղ շատ կարևոր է այսօր, որ Աստծո ծրագրերը իրականան, ոչ թե Սատանան, որտեղ Սատանան ուզում է իր ծրագրերը իրականացնի, նա գիտի, որ իր ժամանակը շատ կարճ է, նա գիտի իր չար գործերը անելու։ Եվ Աստված այսօր բացի բարձրանալու ավելի նրա օգնում է եւ կատարել իր խոսքը, հալելույա։ Եվ շատ կարևոր է, թե դու ում տեղն ես այսօր դրել Աստծուն, հալելույա։ Ով Աստված քո համար։ Փառք Հիսուսին։ Այսօր շատ ժամանակ մենք նայում ենք մեր շուրջը եւ ամեն բան խառնված է, որտեղ մենք նայում ենք մեր աչքերով, այլ ոչ թե նայում ենք Աստծո խոսքի վրա։ Ոչ թե նայում ենք այնպես, ինչպես Աստված ասում է նայում։ Որտեղ Աստված ի սկզբանե Հիսուսը ինքն է զգուշացրել, որ այս ամենը պետք է լինի։ Նա զգուշացրել է նաեւ, թե մենք ոնց պետք է ավարտենք այս ժամանակահատվածը։ Եվ եթե մենք այսօր խառնում ենք եւ թուլանանք, մենք կորցնում ենք ամեն բան։ Եվ Աստծո խոսքը չի կատարվում մեր կյանքերում։ Բայց եթե մենք ուզում ենք, որ Աստծո խոսքը կատարվի մեր կյանքերում, եթե ուզում ենք, որ Աստված հարավուրվի եւ Աստծո զորությունը տեսնենք, ապա մենք պետք է Աստծո խոսքի հիմքի վրա կանգնենք եւ հռչակենք այդ հաղթանակը մեր երկրի վրա, հալելույա։ Որտեղ ես գիտեմ մի բան, որ Տերը երբեք մեզ չի թողնի։ Նա չի թողնի մեզ։ Եվ այսօր առավոտյան Տերը, երբ որ խոսած իմ սրտի հետ, նա մի բան ասեց։ Արդյոք իմ ժողովուրդը կպայի այդ սերը, որ ինձանից տրված է։ Արդյոք իմ ժողովուրդը կպայի այն խաղաղությունը, որը ես եմ տվել։ Արդյոք իմ ժողովուրդը հավատարիմ կմնա մինչև վերջ իր դիրքերի մեջ, հալելույա։ Եվ այսօր մենք տեսնում ենք այն զինվորներին, որոնք այսօր կանգնած են սահմանագծում, այդ առաջնագոտում, եւ նրանք չեն թողնում իրենց դիրքերը մինչև վերջ։ Եվ Աստծո խոսքը ասում է, որովհետև դու մինչև վերջ, մինչև մահ դեմ չկանգնեցի մեղքին։ Եվ այսօր մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում, հալելույա, որտեղ այսօր հենց մեծ զինվորների շնորհիվ է,
Նրանց կյանքի շնորհիվ որ այսօր մեր երկիրը այսօր կանգուն է, հալելույա, որտեղ նրանք չդավաճանեցին այն սահմանը, որը իրանց վստահված է։ Նրանք կանգնեցին մինչև վերջ, եւ այսօր Աստված ուզում է, որ իր բանակը կանգնի մինչև վերջ։ Աստված ուզում է, որ ոչ մեկը չլքի այն դիրքերը, որ Աստված տվել է։ Չէ՞ որ Աստված մեզ այսօր դիրք է տվել։ Չէ՞ որ Աստված ստեղծել այս եկեղեցին։ Չէ՞ որ Աստծո կողմից է կարգված սա։ Չէ՞ որ դու հենց իր մարմնի մի անդամ ես։ Գիտես, Աստծո մարմնի ոչ մի անդամ չի կոչել։ Փառք Հիսուսին։ Ոչ մի անդամ չի կոչել։ Այդ մարմինը միանալու է, հալելույա, մարմինը միանալու է նրան երկնքում։ Մարմնի մի անդամ, ամեն մի անդամ միանալու է Հիսուսին։ Եվ նա երկնքում է։ Եվ ամեն մեկը, որ այսօր կյանքը դնում է այստեղ, բայց նա Հիսուս Քրիստոսի մարմնի անդամ է, նա չի կոչել, չի կարող այդ ձևի բան լինի, սիրելիներս։ Ինչպես ոմանք մտածում են, որ սյո վերջացա, ոչ մի բան չի վերջացել։ Ոնց կար, այդպես կա և լինելու է այդ ձևի։ Դրա համար այսօր մենք պետք ավելի ամուր կանգնենք Աստծո խոսքի մեջ, մենք տեսնում ենք, թե ինչպես էին Աստծո աշակերտները գնում մահվան Հիսուսի անունը իրենց շուրթերի վրա։ Մենք տեսնում ենք, որ այն մահվան վերջի րոպեին, երբ որ նրանք գիտեին, որ արդեն այս երկրից գնալու էին, երկինքը բացվում էր իրանց համար։ Եվ նրանք տեսնում էին Հիսուսին երկնքում։ Գիտես Ստեփանոսը, երբ որ արդեն քարտոծել էին նրան եւ արդեն մահվան վեր պետք է մահանա, նա ասեց, ահա ես տեսնում եմ Հիսուսին, որ աչքերը նստած։ Եվ դրա համար ավելի մեծ քարեր վերցրեցին եւ մտածեցին, որ սպանեցին։ Բայց իմացեք, սիրելիներս, նրանք չեն մահացել։ Նրանք կյանք են ստացել Հիսուսի մեջ։ Չէ՞ որ այսօր մենք հոգևորներս պետք է կարողանանք կանգնենք, որ մարդկանց հույս տան։ Իսկ եթե հոգևորները այսօր թուլանան, ով պետք է այդ հույսը տանի, ով պետք է բարի ավետարանը։ Մենք չգիտենք, թե վաղը ինչ է լինելու, բայց Աստված գիտի։ Որն է լավը հավիտենական կյանքը ժառանգելը, թե գնամ հավիտենական կյանքի մեջ տանջել։ Չէ՞ որ երկինքն է մեզ սպասում, սիրելիներս, եւ ամեն մեկը, որ այսօր մեր զինվորները Հիսուսի անունը շուրթերի նրանք գնում են երկին, եւ դա ուրախացնում է մեր սրտերը, որ մենք հույս ունենք, որ մենք հավատում ենք։ Հալելույա։ Ես ում կարդամ Մատթեոս ավետարանի 16-րդ գլխից, հալելույա։ Եվ 13-րդ խոսքից, եւ Հիսուսը դուրս գնաց Փիլիպպիա Կեսարիայի կողմեր, երբ իր աշակերտներին հարցնում էր եւ ասում, մարդիկ ինձ համար ով են ասում։ Այսօր ինչ են ասում Հիսուսի մասին։ Նրանք էլ ասեցին, ոմանք թե Հովհաննես Մկրտիչն է, իսկ մյուսները Եղիան, ուրիշներն են Երեմիան կամ մարգարեներից մեկը։ Նրանց ասեց, իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինեն։ Ով այսօր Հիսուս Քրիստոսը քո համար։ Գիտես, ինչ կողքից ասում էին, դա չհետաքրքրեց Հիսուսին։ Նրան հետաքրքրեց, թե դու ինչ եք ասում ինձ համար։ Ամեն մի քրիստոնյա, ամեն ու հավատացյալի հարց է տալի Հիսուսը, դու ինչ եք մտածում իմ համար, դու ինչ եք ասում ինձ համար, ով եմ ես։ Մենք գիտենք, որ հարություն տվող Աստված, փրկիչ Աստված է մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Հալելույա։ Դուք ինչ եք ասում ինձ, ով եք ասում ինձ համար թե լինեն։ Հալելույա։ Ես գիտեմ, որ նա մեր փրկիչն է։ Ես գիտեմ, որ նա մեզ կյանք տվողն է։ Ես գիտեմ, որ նա միակ ճշմարիտ Աստված է։ Ես գիտեմ, որ երկիր ու երկիր ստեղծող Արարչի զավակն եմ ես։
Գիտես խոսքն ասում է թեկուզ մահանա, կապրեն։ Թեկուզ մահանա, կապրեն։ Փառք Հիսուսին։ Մենք ապրել ենք հավատում։ Մեզ ոչ մի բան չի կարաբարվում, մահանել չի կարաբարվում։ Փառք Հիսուսին։ Սա ուրախացնում է, գիտես, ուրախության լաց է գալի իմ սրտի մեջ, երբ որ ես մտածում եմ դրա մասին, հալելույա։ Ես կորցնեմ այս մարմինը, որտեղ մարմինը հող է, հող է դառնալու է, բայց կարող եմ չկորցնեմ նա ինչ որ Աստծուց է տրված, այն նոր մարդը, որը Տերը ստեղծել է իմ մեջ, որը գնալու է Տիրոջ հետ հանդիպելու երկնքում, հալելույա։ Եվ Սիմոն Պետրոսը պատասխանեց տվավ և ասեց. դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին։ Դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին, որին մենք հավատում ենք։ Եվ Հիսուսը պատասխան տվավ և ասեց նրան. երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, որտեղ մարմինը և արյունը չհայտնեց քեզ, բայց իմ Հայրը, որ երկնքում է։ Եվ ով ուզում այսօր հայտնություն ունենա երկնքից Աստծուց տրված։ Ընձի պետք չի նա ինչ որ իմ շուրջը խոսում է, ինչ մտածում են, ինչ ասում են, ինձ պետք է այն հայտնությունը, որ ես ունեմ երկնքից։ Եվ ստե Հիսուս ասում է, երանի քեզ, որտեղ քո մարմինն ու չհայտնեց քեզ արյունը, այն քեզ հայտնություն եկավ Աստծուց, որ դու ճանաչեցիր ինձ։ Եվ այսօր Հիսուսը ուզում է, որ մենք ճանաչենք իրան, որ մեռնենք են, ապրել ենք։ Եվ այդ հայտնությունը գալիս է երկնքից, որտեղ խոսք ասում է, մա, ուր է քո հայտնությունը։ Եվ այն հոգին, որը Հիսուսին հարություն տվեց մեռելներից, այդ հոգին մեր մեջ է։ Հալելույա։ Այսօր շատ կարևոր է, որ մենք ունենանք հայտնություն երկնքից։ Այլ ոչ թե հրապարակամիջոցներից, ոչ թե մարդկանցից, ոչ թե գիտես կողքի խոսակցություններից, այլ հայտնություն երկնքից։ Ինչ ես դու մտածում, թե ով է Հիսուսը։ Դու ես կենդանի Աստծո, բարձր Աստծո որդին։ Հալելույա։ Ու գիտեք, շատ կարևոր է, որ Տերը այսօր խոսած իմ սրտի մեջ ու մի հետաքրքիր բան ասեց, հալելույա։ Ինչ ես մտածում, ով պետք է խոսա իմ անունից։ Ով պետք է խոսա իր անունից։ Եկեղեցին։ Ու նա ասեց, գիտես, ես ցնցված եմ, երբ որ Սուրբ Հոգին խոսած է սրտի մեջ, ինձ ասեց, գիտես ով պետք է խոսա իմ անունից։ Ինչի եք մտածում, որ ես լռել եմ։ Ինչի եք մտածում, որ ես չեմ խոսում։ Բա ով եք դու։ Ով է եկեղեցին։ Ինչի համար է եկեղեցին երկրի վրա։ Ում ձայնն է նա բարձրացնում։ Չէ որ իմ ձայնը պետք է եկեղեցին բարձրացնում։ Չէ որ ես եմ ստեղծել եկեղեցին։ Եվ եկեղեցին սիրելիս ես ու դու։ Կարաս ասես ես ու դու եկեղեցին։ Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, հալելույա, հայտնություն երկնքից, դու ես Պետրոս, դու ունես հայտնություն Աստծուց, որ դու չես մահանում, որ դու հավիտենական կյանքն ես ժառանգել, դու ունես հայտնություն, որ մարմնի անդամը, Հիսուսի մարմնի անդամը չի մահանում, ու չի մահանալու հավիտյան, որ Հիսուսի մարմնի անդամը ապրելու է հավիտյան, որտեղ նրա մարմինը հասը դիմավորելի է։
Եվ այդ վենի վրա կշինեմ իմ եկեղեցին։ Ասա եկեղեցու անդամն է։ Բացացած ձեռքդ ասա Հիսուսի կողմից շինված եկեղեցու մի անդամն եմ ես եմ։ Եվ քո վենի վրա կշինեմ իմ եկեղեցին։ Մենք մի կառույց ենք սիրելիներս Հիսուսի կողմից սարքված։ Մենք նրա կենդանի Աստծո հոգու տաճարն է։ Կարա սատանան ապատանի, ես ասում եմ ոչ։ Կարա դժողքը իշխանություն ունենա, ոչ։ Կարա սատանայի ծրագրերը իրականանան, ես ասում եմ ոչ։ Այն կառույցը, որը Հիսուսն է կառուցել, երբեք չի կանգնելու։ Դու այստեղ ես։ Այն ինչ որ Հիսուսը կառուցել է, չի կանգնելու։ Այդ կառույցը մնալու է այսօր եւ հավիտյան տանում։ Եթե ինքը իր դիրքը պահի այս երկրի վրա, հալելույա։ Շատերը կգան իմ անունով, բայց մի հավատացել։ Ինչի՞ է Հիսուսը զգուշացնում մեզ։ Որտեղ մեզ պետք այսօր կենդանի հոգու հայտնություն է երկնքից, որ մենք տեսնենք պտուղները, մենք տեսնենք այս քաղցությունը, որ Աստված դրել է մեր մեջ։ Բայց եթե աղը անհամանա, ում պետք կլինի նա աղը։ Մենք չենք անհամանալու։ Մենք պահելու ենք այն համը, որ Աստված տվել է մեզ, եւ այդ համը նրա սիրո մեջ է։ Եվ դժողքի դռները, կարաս ասես, դժողքի դռները, պատկերացրեք, ես մանր մուներ դիվական աշխարհի մասին չի խոսում, այդ դժողքի մասին է խոսում, որտեղ որ ամբողջությամբ սատանայի թագավորությունն է։ Որ այդ դժողքի դռները չեն հաղթի նրան։ Ասա չեն հաղթի եկեղեցուն։ Այն եկեղեցուն, որը Հիսուսը կառուցել է, որի անդամը Եսուսն է։ Ասա դժողքը չի կարող հաղթի ինձ, որտեղ ես Քրիստոսի մարմնի անդամ եմ, Փառք Հիսուսին։ Ու այսօր շատ կարևոր է սիրելիներս այս խոսքը ունենալ մեր մեջ։ Այսօր մենք դեմ ենք կանգնում սատանային, չիմանալով ոնց դեմ կանգնել։ Մենք պետք է Աստծո խոսքի հիմքի վրա հոգևոր զենքերը հագնենք, ամուր կանգնենք, որ կարողանանք հակառակ կանգնել, որ սատանան հաղթի։ Բայց եթե մենք մեր շուրթերից թույլ ենք տալի մի փոքր սխալ խոսակցություն, հերիք է որ սատանան դրանից բռնելու։ Մենք իրավունք չունենք սխալ բաներ խոսալու։ Մենք իրավունք չունենք թույլ տալու, որ ասեն, որ մեր երեխեն մահացել է։ Մեր երեխեն չի մահացել։ Մեր երեխեքը չեն մահացել, նրանք անմահացել են։ Կարաս ասես, մեր երեխեքը անմահացել են։ Հիմա ես ես մի տեղ ցույց կտամ սիրելիներս, որ շատ մեծ մխիթարություն բերեց, ես շատ էի աղոթում, այս մեր ջահելների համար, երեխեքի համար ովքեր որ մահացել են։ Շատ եմ աղոթել։ Ու այսօր Տերը խոսած դրա մասին։ Ես ուզում եմ, որ բոլորը լավ լսեք։ Եվ ավելի հավատով կանգնեք, հավատակ, որ դարի ավը մենք այս երկրի բնական չենք ունենալու երկար։ 100 տարի է բանի տակ, թող մինչև 100 տարի ապրես, բայց վերջում կողմանալու ես։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք Աստծո։
Շարունակենք դեպի դարձան վերջում, հալելույա։ Եվ այն եւ ես կտամ քեզ, հալելույա, ասա Աստված տվել է մեզ, երկինքի արքայության բանալին է։ Ես, երբ որ դեր առավոտը խոսած, ես չգիտեի ինչ պետք է քարոզեի այսօր, ու Սուրբ Հոգին առավոտ խոսած, որովհետև ես չէի կարա չլսեի այսօր իրան, որովհետև շատ եմ աղոթել, որ Աստված ջան, խոսա շատերը ասում են ֆիալ առայտել է։ Տերը չի լռել, նա խոսք ունի ասելու իր եկեղեցուն, նա խոսք ունի ասելու մեր երկրին, ամեն մեկին, հալելույա, եւ ես կտամ քեզ երկնքի արքայության բանալիները, եւ այն, որ կապես երկրի վրա կապված կլինի երկնքում, եւ այն, որ երկրի վրա արձակես, արձակված կլինի երկնքում, հալելույա, երկնքի արքայության բանալիները, եկեղեցին ունի երկնքի արքայության բանալիները, եւ մենք կանանք բացենք ու մտնենք, ոնց ենք բացելու աղոթքները, մեր աղոթքները բացում են երկնքի պատողները, այն բանալիներով, որ Աստված տվել է մեզ, եւ կապում ենք սատանայի բոլոր ծրագրերը Հիսուսի անունով, եւ արձակում ենք Տիրոջ Հոգու զորությունը եւ նրա խոսքի զորություն այս երկրի վրա։ Եթե ձեր հայացքները ուղեք դեպի ինձ, խոնարհվեք եւ աղոթք ու աղաչանք անեք, ես կլսեմ երկնքին։ Կհրամայեմ երկնքին, երկինքը կհրամայի երկրին, եւ երկիրը իր արդյունքը կտա։ Ասա Աստծո խոսքի արդյունքը մենք տեսնենք հենց այս երկրի վրա, որտեղ նրա խոսքը չի կարող արդյունք չտա։ Եթե նա ասես խաղաղություն, ուրեմն խաղաղություն անում։ Եթե նա կանգնեցրեց դիվական աշխարհը չի կարող նրա դեմ դուրս գալ։ Սա է մեր հավատքը, որ այսօր Տերը դրել է ինձ սրտի մեջ, որ ես պիսվեմ ձեզ, սիրելիներս, այդ պատգամը տամ։ Մենք ունենք բանալիները, ստե ասում է, եւ ես կտամ քեզ երկնքի բանալիները, արքայության բանալիները, եւ այն, որ կապես երկրի վրա կապված կլինի։ Դες սա հավատքը, որ մենք պետք է այսօր դրսևորենք ու խոսանք ու ասենք, օ, հալելույա, սատանա դու իմացի, որ մենք երկնքի հետ ենք կապված, որ մեր իշխանությունը ընդդեից է։ Այսօր Աստված իր եկեղեցուն իշխանություն ա տվել, այն եկեղեցուն, որի անդամը ես ու դու։ Եվ այսօր որն է, որ մենք կարողանանք ճիշտ վարվել այս ժամանակ, այս պատերազմի ժամանակ, հալելույա, Փառք Հիսուսին, Մատթեոս 24, դիտես շատ մարդիկ մտածում են, որ այդ շքեղությունից, այդ ամեն ինչը, մենք այսօր նայում ենք, դիտես մենք հպատանում ենք Ստեփանագերտի այդ սիրունությունից ու մատրությունից, ասում ենք գնացեք սովորենք Մատրության, այդ ամեն ինչը ինչ կառուցված է, ինչ սիրուն սարքած է։ Շատերն էին գնում ուրախությամբ են գալի, որ ինչ նավա սարքած։ Մենք տեսանք, թե ինչ կատարվեց։ Գիտես պետք չի ուրախանալ այն ամեն ինչից, մենք ինչ-որ մեր կողքը տեսնում ենք, այլ մենք պետք է ուրախանանք Տիրոջ խոսքի համար, որ Աստված տվել է մեզ, դրա մեջ հաստատում կանգնել է։ Մարդիկ ուրախանում են, երբ որ լավ մեքենա են առնում, լավ տուն են սարքում, լավ ինչ-որ բաներ են, բայց չեն գնահատում Աստծո խոսքը, որը որ ինձ ինձ կյանքի համար է վերաբերվում։ Այսօր մեր համար ամենակարևորը Աստծո խոսքն է, որ մենք հավատանք, որ մենք կյանք ունենք ու ավելի ունենք, որտեղ նա եկել է մեզ ազատի այն գողից, այն մարդասպանից, որը տանում է դեպի դժոխք, որտեղ հենց Հիսուսը զգուշացեց, ասեց մի
վախեցեք նրանցից, ով մարմինն ասպանում, այլ վախեցեք նրանցից, ով մարմինը հոգին հետը տաննաբջող։ Այսօր շատ կարևոր է, որ մենք իմանանք սիրելիներս, գնացեք գերեզմանները նայեք, սա հող են, հող դառան, բայց ո՞ր են մարդկանց հոգիները։ Ինչի համար այսօր կանչի Աստված եկեղեցին մարդկանց հոգիների բրբության համար։ Կարաս ասես, Աստված կանչել է եկեղեցին, որ եկեղեցին խոսա եւ մարդկանց հոգիները լինեն բրբված։ Գիտես շատերը մոտեցան Հիսուսին։ Ու ցույց են տալի, ասում է, որ ցույց տան նրան տաճարի շինվածքը։ Ոնց որ Հիսուսը չգիտեր, ոնց որ Հիսուսի առաջնորդությամբ չէր այդ ամեն ինչը կատարել։ Իրանք էլ եկել են ցույց տային այդ շինվածքը, որ ինչ գեղեցիկ է։ Գիտեք սիրելիներս, մեզ պետք չի նայել մեր աչքերով ինչա մեր շուրջը կառուցում։ Մեզ պետք է նայել, թե ինչա երկինքը ուզում, որ երկրի վրա կառուցում։ Այսօր Հիսուսը ուզում է կառուցի մի եկեղեցի, ուզում է տա եկեղեցուն այն զորությունը, որ կարա ասի, վերջ ու վերջնի, ասի, փակվածա փակված լինի։ Սա է եկեղեցու դերը եւ սրան ատանում Աստված այսօր։ Որտեղ այն եկեղեցիները, որոնք հայտնություն ունենան երկնքից, նրանք են հաղթել են։ Հալելույա։ Դուրս եկան ու ցույց տան նրան տաճարի շինվածքը։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. չեք տեսնում այդ ամենը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այստեղ քարքարի վրա չի թողնում, որ չկանգնի։ Գիտես, երբ որ Սուրբ Հոգին խոսում է, այսօր ես հասկացա, ամեն բան ունայն։ Սողոմոն ասեց, ամեն բան ունայն։ Եվ ես եմ ասում, ամեն բան ունայն։ Կարևոր է այսօր մենք պահենք ասում մեր մեջ։ Կարևոր է մենք լինենք իրար ճիշտ զավակները։ Հոգով լցված, առաջնորդված եւ նրա խոսքը խոսացել է։ Հալելույա։ Պատկերացնում եք, Հիսուսն ասում է, քարի վրա չի մնա, մի լապացել։ Մենք չգիտենք ինչ ա լինելու աշխարհի հետ։ Ով գիտի։ Բայց ասում խոսքը ցույց է տալու, թե ինչ ա լինելու։ Մենք գիտենք, որ աշխարհը կործանվելու է։ Ինչքան ենք ասել, որ երկնքից կրակ է թափել։ Ինչքան ենք քարոզել ու ասել, գիտես, այն մարդիկ, ովքեր այսօր հանգիստ են մտածում են իրանց երկրում պատերազմ չկա, երկնքից է թափել։ Ինչն անելու պատճառը չարություն։ Ոնց որ Սոդոմ Գոմորը ամբողջությամբ ավիվեց իրանց փոխության պատճառով։ Բայց հողը չի լինելու, որտեղ որ արդարները կշատանան։ Որտեղ Աստծո ողորմությունը գալու, ընդ որտեղ որ Աստված է։ Ընդ որ Աստծո տանքն է, իր շինվածքն է։ Այն անձեռագործ շինվածքը։ Եվ երբ որ Ացիցենաց սարի վրա նստած էր աշակերտները առանձին նրան մոտ եկան հրոսի եւ նրան ասեցին. ասին մեզ այդ երբ կլինի։ Երբ առնի, որ Երուսաղեմ քանդվելու է։ Ու մենք գիտենք, չէ, 70 թվականներին մոտ քանդվեց ու այլոց։ Հիսուսը ինչ ասել է, դա էլ լինում է։ Չկա մի խոսք, որը չկատարվում է։ Բայց Աստծո խոսքը ասում է ուրախացեք, որ ունեք ինձ։ Եվ ով որ իր հույսին վրա դնի, երբեք չի ուսախացնում։ Ինչքան ենք մենք կարդաց ասում ենք, մարդու կյանքը խոտի պես է։ Կանաչա մեկը տեսավ ինչ է, դա վերջացավ։ Մենք չգիտենք, Աստված գիտի ամեն մեկին երբ ատանում ու ինչի համար ատանում։ Ես հավատում եմ, որ հենց ինձ չի, որ ինքը տանում է։ Հեսա կարդան եկել։
Ասի մեզ ամեն երբ կրնի և ինչ կնենի քո գալստյան և աշխարհի վերջի նշանը։ Կարաս ասես աշխարհը, ասա աշխարհի վերջը գալու է։ Ասեք որ ասում է երկու կտն է, մեկ կվերցի, մեկ կթողի։ Այդ վերցնողների մեջ կտնի, որ ասված դա վերցնում է։ Ու դուր չտանք, որ մարդիկ են գնան դժով, կար խոսան դրա մասին, ու պարկ Իսուսին, որ այսօր կատարվում է Աստծո խոսքը։ Մենք միշտ ասում ենք, գալուստը մոտ է, ուրախանում ենք, գալուստը մոտ է, բայց չենք տանում, մինչև իրա գալուստը մեծ նեղություններ են ունենում։ Հիսուսն էլ պատասխանեց և ասեց նրան, զգույշ կացեք, որ մեկը ձեզ չխաբի։ Ասա ես չեմ խաբում։ Նայի հանգած մեկը չկա քեզ, դա քո հավասարաչությունից հավատք պայի, զորացած, իմացի, որ Աստված հավատարիմ է, ու Աստված կրոտ է։ Ու դել Աստծո է։ Ու քո վերջը Աստծո մոտ է։ Որտեղ շատերը կգան իմ անունով, կասեն ես եմ Քրիստոսը և շատերին կմոլորեցնեն։ Պատերազմների համբավներ կլսեք, զգույշ կացեք, որ չշփոթվեք։ Լսում ես սիրելիս։ Կլսեք, կտեսնեք, բայց զգույշ կացեք, որ չշփոթվեք։ Բացացած ձեռքեր տասատերի Աստված ինձ ուժ տուր, որ հանգած չշփոթվեմ։ Ասում է կլսեք, կտեսնեք, բայց զգույշ մնացեք չշփոթվեք, որտեղ եթե դու այսօր շփոթվես, դու լուրջ կկորցնես շատ բաներ։ Եվ այսօր եկեղեցին իրավունք չունի շփոթվելու։ Բայց քեզ է եղավ, որտեղ Աստված ասել։ Եղավ, որտեղ մենք հավատում ենք ուշ թե շուտ իր հետ ենք ունենում։ Ցավը, այո, ցավը, սա մարդկային ցավը, որ մենք վերապրում ենք, բայց նաև աստվածային ուրախությունը, որ ինքը ասում է, աղցան, որ չի վարվում հետ կրակի դուր, դու գիտեք ինչ տեղ այդ դժողքը, մենք խոմ գիտենք, և սա մեզ ինչ է տանի, մեզ ուրախություն է տանի, որտեղ գիտենք, ընդ ավելի լավա հաստեստ է, Պետրոս ասում էր ավելի լավա գնամ, բայց մնում եմ ձեր համար, ինձի լավ է, որ գնում։ Որտեղ ինքը գիտեր ինչ անդեր իրան սպասում։ Ինքը գիտեր այդ տեղը, որտեղ որ Աստված պատրաստել է։ Դրա համար մենք իրանք չունենք շփոթվելու, այս պատերազմական իրավիճակի մասին, ժամանակ։ Զգույշ կացեք, որ չշփոթվեք, որտեղ ամենը պետք է լինի։ Աստված չի ասել, որ պատերազմ չի լինելու։ Ասա այս ամենը պետք է լինի։ Բայց դեռ վերջը չի։ Սրանով չի վերջանալու։ Մտածում են աշխարհը իրանք հանդիստ նստած են, հա, Ղարաբաղը այդպես կռիվանում հաղթելու է Հիսուսով։ Բայց իրանք ումով են հաղթելու։ Մենք տեսանք, որ Արցախից 10 անգամ, 20 անգամ, 50 անգամ մեծ պետությունները, որոնք ավելի զորավոր էին, իրանք այսօր չկան, քանդված են հիմնական։ Մենք տեսանք, թե ինչ կատարվեց Սիրիայում, ինչ կատարվեց Իրաքում, Լիբիայում, այդ հզոր պետությունները քանդվեցին։ Ու մարդիկ մտածում են, կամաց, տեսնեմ ենք, մենք շատ բաներ տեսնեմ ենք։ Այսօր են մարդիկ, որ լռում են, որ աշկերը կուրացած են, որ իրաց խիղճը չի տանջում մայի վրա։ Այդ ամեն ինչը շուռ ադարում իրաց վրա։ Բայց թող Աստված ների բոլորին, Հիսուսի անունով։ Մենք իրանք չունենք ուրախանալու, ոչ մեկի մահով։ Ըստ Աստծո խոսքի։
ասկազգի վրա վեր կգնա թագավորության վրա սովեր կլինեն մա տարաժաններ խոսում է չէ ջահելների մասին մա տարաժան մա եւ տեղ երկրաշարժություններ կլինեն ասա երկրաշարժաններ տեղ չպետք է շփոթվենք, չպետք է ուրախանանք։ Ասում խոսքն է, դատարանում է։ Հիմա Աստված խոսում է։ Ասում է պետք է լինենք, բայց մի շփոթվենք։ Պետք է լինենք նենց չի, որ հանկարծակի եղավ այս ամենը։ Բայց այս ամենը ցավերի սկիզբն է։ Մի իմացի, որ մենակ այսօր մենք ցավում ենք ու դրանով վերջանալը, ամբողջ աշխարհն է ցավում է։ Ցավերի սկիզբն է։ Այն ժամանակ ձեզ նեղության կմատնեն, ձեզ կսպանեն, մենք տեսնում ենք հարձակումները քրիստոնյաների վրա։ Եվ իմ անունի համար ամեն ազգերից ատված կլինեք, ամեն ազգերից։ Ոչ մեկը չկա, որ Հայաստանում բادر կան։ Կա մի պետություն, որ գամ կանի ասի ես լրիվ պոետ եմ, ամեն ինչով։ Փառք տվեք Աստծուն։ Փառք քեզ Հիսուսին, որ քո խոսքը կատարվում է, որ մենք այսօր ապերի ենք սարերում։ Սա աշկերտները փառի, քո անվան համար։ Ասա նրա անվան համար, կարևորը որ նրա անվան համար, այսօր մենք այս նեղությունից դուրս ենք գալու։ Անժամանակ ձեզ նեղություն կմատնեն եւ ձեզ կսպանեն եւ իմ անունի համար ամեն ազգերից ատված կլինեն։ Լսում ես ասում կսպանեն։ Կսպանեն, բայց չեն կարող։ Ամեն կսպանեն, բայց կտապեն։ Կմանան, բայց կապեն։ Փառք Հիսուսին։ Մտածեց Հիսուսին խաչեց, սպանեց, դրանով վերջացավ։ Երրորդ օրը հարություն արավ։ Փառք Հիսուսին, եկավ կանգնեց, ասեց ես եմ Թոմաս, նայ։ Տես, որ մայից է կտատին, և այն հոգին, որ ինձ հարցունատրը ձեզ է կտատին։ Եվ այն ժամանակ շատերը կգայթակվում են, ու ես այսօր տեսնում եմ, բախի Աստված չի անում Խրիստես, խի չի խոսում։ Աստված խոսում է իրա եկեղեցու միջոցով, որը ես ուտնում եմ։ Եվ իրար կմատնեն, իրար կատեն, և շատ սուրբ մարգարեներ դուրս կգան, և շատերին կմոլորեցնեն, և անելություն շատանալու պատճառով շատերի սերցը սառչեն։ Եվ ես այսօր խնդրում եմ, որ ոչ մեկի սերը առաստված, առ Քրիստոս չստանա, որ ոչ մեկը չգայթակղի, բայց ով որ մինչև վերջ համբերի, նա կպրկվի։ Փառք Հիսուսին։ Եվ արքայության այս ավետարանը, ասա մեր երկիրը փրկվելի է, նորից ասա Արցախն ու Հայաստանը փրկվելի է, և այս ավետարանի բոլոր և արքայության այս ավետարանը բոլոր տիեզերքումը կանոթվի ամեն հետանոցներին վկայություն լինելու համար և այն ժամանակ կգա վերջը։ Ասա մեր երկիրը ունի ապագա, եթե պահի Քրիստոսի անունը, եթե եկեղեցին ամոթ կանգնի Աստծո խոսքի վրա, եթե եկեղեցին Աստծոց ստանա ու դա այն խոսքը, որը որ այսօր մեզ պետք է։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։
Հիմա ուզում եմ բացեք Մատթեոս 19-րդ գլուխ Նայր ասեց նրանց, ամենքը չեն տանում այդ բանը, բայց ոնց որ տրված է։ Այստեղ խոսում է ամուսնանալու կանանց հետ լինելու մասին, ինչև է խոսում։ Որտեղ կան ներքիններ, որ մոր որովայնից այնպես են ծնվել։ Ես էսի այդություն եմ ստացել Աստծոց մեր այն զինվորների համար, ովքեր որ այսօր իրոջ մոտ են։ Ու էսի ուզում եմ որ շատ մայրեր իմանան, որ իրանց երեխեքը այսօր Աստծո մոտ սուրբեր են։ Ասում եմ, որտեղ կան ներքիններ, որ մոր որովանից այնպես են ծնվել, եւ կան ներքիններ, որ մարդկանցից են ներքինացել։ Եվ կան ներքիններ, որոնց որ իրենց ներքինացի երկնքի արքայության համար։ Փառք Հիսուսին։ Կարաս ասես փառք Հիսուսին։ Ով որ կարող է տանել, թող տանի։ Հիսուսն ասում։ Ով որ կարող տանի, թող տանի։ Ով որ մտածում է, որ տենց է, որ մոր որովանից այդ երեխեն անարատ ծնվել է, դուստես։ Այն երեխեքը, ովքեր այսօր չեն խառնվել կանանց, չեն ամուսնացել, եւ ներքինացել են, սրբացել են, Աստված սրբացել է նրանց ու տարել է։ Փառք Հիսուսին, այո, փառք Հիսուսին։ Ասում եմ մարդկանց կողմանից, բայց կան, որ ներքինացել են, մոր որովայն հələ չծնված, արդեն Աստված իրանց պատրաստել է, ինչի է խոսքը ասում, դեռ դու չծնված ես քեզ գիտեմ։ Քո անունով է դա, սա քոնը չի իմն։ Դուստես, փառք ասում, ոստես, փառք Հիսուսին որ դնեսում։ Դրա համար ես մխի կարված եմ, ես խոսացել եմ, խոսում եմ ու խոսամ, Աստված չի լրել, Աստված միշտ խոսում է։ Դրա համար թերմերը չթուլանար, չփոթվեց, ու Աստված տալու է մխիթարություն, ու մեր սրտերը մխիթարված են այսօր։ Որտեղ մենք հավատում ենք հաղթանակին, մենք երես չկա մեկը, որ ասում ենք պարտվելու ենք։ Բոլորը ասում են հաղթելու ենք Քրիստոսի անունով զորությամբ։ Իսկ այն բաներն են, որոնք այսօր մենք տեսնում ենք, այդ ամենի վերջը գալու է։ Փառք Հիսուսին։ Ու մենք սկսել ենք գնահատել խաղաղությունը։ Սկսել ենք գնահատել Աստծո խոսքը։ Այլ ոչ թե ամեն մեկս գնահատել ենք մեր համար ապրելու, այլ ապրել ենք Քրիստոսի համար, որ նրա խաղաղությունը երբեք չկորցնի։ Փառք Աստծո։ Քարը քանի վրա չի մնալու։ Դրա համար այսօր սիրելիներս շատ կարևոր է, որ մենք ամուր լինենք, ամուր կանգնած լինենք Աստծո հետ ու փառքը տանք նրան ու ասենք, որ արժանի ես պետք։ Արժանի ես վերցնի ոչ փառքը, ու ես խնդրում եմ Աստծուն, որ այն խոսքերը, որ այսօր գրել այն սրտի մեջ, որ ես քո հետ կիսվեցի, վերցնես, զորանաս, հավատաս, ուրախանաս, որ դու կյանք ունես, ավելի ունես, ես այն ամենի համար, ինչ որ Աստված արել է քո համար ու անում է։ Ու ես ուզում եմ մի բան ասեմ, ասում ոչ ոք չի տեսել, բայց ասում ունենալու համար, տեսնելու համար, մեզ պետք է մաքուր սիրտ ունենալ։ Հալելույա։ Ես ուզում եմ ձեր բացասնես ու մի փոքր աղոտ տանենք, հետո մենք կրթունենք աղոտություն, հալելույա։ Փառք ես Տեր ջան։
մեր ներսում սուրբ սիրտ ստեղծիր Տեր։ Սուրբ սիրտ ստեղծիր մեր ներսում, որ մեր սրտերը այլևս չշփոթվեն, եւ այն իշխանությունը, որ դու տվել ես եկեղեցուն, լինի օգտագործված եւ սատանայի բոլոր ծրագրերը լինեն քանդված։ Ես խնդրում եմ Տեր, որպես քո զավակ Տեր, խնդրում աղաչում եմ մեր երկրի եւ Արցախի համար, մեր զինվորների եւ սպաների համար, մեր ժողովրդի համար, ովքեր այսօր կանգնած են այնտեղ Տեր ջան։ Թող լինի քանդված Հիսուսի անունով սատանայի բոլոր ծրագրերը եւ հենց հիմա մենք վերցնում ենք մեր զինվորների կյանքը մեր Տիրոջ սուրբ արյան պաշտպանության տակ եւ քո սուրբ հրեշտակների Տեր իմ Աստված, քո սուրբ հրեշտակների պաշտպանությունը թող լինի ամեն մեկի վրա եւ նրանք էլ ովքեր այսօր Տեր քո մոտ են եւ մենք հավատում ենք որ քո Մխիթանի բոլորին, որ այսօր Տեր իմ Աստված կանգնած է քո առաջ Տեր ջան։ Երկրի վրա իր խնդրվածքը բերելու։ Օրհնում ենք մեր երկիրը, օրհնում ենք Արցախը, օրհնում ենք մեր զինվորներին, օրհնում ենք բանակը, օրհնում ենք եկեղեցին, օրհնում ենք ամեն մեկին Հիսուսի անունով։ Եվ հավատում ենք, գիտես հավատում ենք, որ Աստծո հաղթելու ենք, որ Հիսուսը հաղթանակա մեզ, որ տվել է երկնքի արքայության բանալիները եւ այսօր մենք խնդրում ենք երկինք, խնդրում ենք երկնքում նստած մեր հորը, օգնիր Հայաստանին, օգնիր Արցախին Տեր, օգնիր մեզ դուրս գալու այս դժվար ժամանակներից։ Եվ ես գիտեմ, որ այս ամենի կարճացնողը դու ես, վերջնվողը դու ես Հիսուս ջան։ Թող վերջանա այս պատերազմը մեր ազգի հաղթանակով։ Բայց ոչ թե այնպես ինչպես մենք ենք ուզում, այլ քո կամքը թող լինի Հիսուսի անունով։ Հալելույա։ Ամեն։